Հայաստանի 1000 հարկաչարողների ցանկում 2024 թվականի հունվար սեպտեմբերի տվյալներով 10-րդ հորիզոնականը զբաղեցնում է Մարաթախ առևտրի ոլորտում գործունեություն իրականացնող City համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 13 միլիարդ 943 միլիոն 68 հազար դրամ հարկեր և դուրքեր, մասնավորապես 12 միլիարդ 269 միլիոն 8 հազար դրամ հարկերի գծով է վճարել 1 միլիարդ 674 միլիոն 60 հազար դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1 միլիարդ 53 միլիոն 782 հազար դրամ շահութարկի գծով է վճարել 3 միլիարդ 55 միլիոն 958 հազար դրամ եկամտային հարկի գծով, 8 միլիարդ 399 միլիոն 80 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 12 միլիոն 883 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 1 միլիարդ 421 միլիոն 367 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են ուղղել պետական բյուջեին։